Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Հոգևոր զրույցների եթերում հոգեշնոր Պետ Շահե Վարդապետ Անանյանը և լրագրող Արաք Սպողոսյանն են։ Աստված օգնական հայր սուրբ։ Շարունակում ենք հայր սրբի օգնությամբ մեկնել հինուխտը, այսօրվա հատվածը վերնագրել ենք տիրոջ զատիկը։ Ընթերցենք հատվածը, որտեղ կանգարանք հայր սուրբ, Տերը եգիպտացների երկրում խոսեց Մովսեսի և Ահարոնի հետ և ասաց. «Այս ամիսը թող ձեզ համար ամիսների սկիզբ լինի, այն թող տարվա առաջին ամիսը լինի»։ Ինչու պետք է տարվա առաջին ամիս այդուհետ այն լիներ իսրայելցների համար։ Ընդհանրապես, երբ մենք նայում ենք Ելից գիրքի կառուցվածքին, տեսնում ենք, որ յուրահատկություն ունի այս գիրքը։ Ելից գիրքը սկիզբ է, չնայած որ ծննդոց գիրքն է վերնագրված ծնունդների գիրք, այսինքն ինչ-որ բան ծնվում է նոր, բայց ըստ էության հինգտակարանյան սրբազան պատմությունը, փրկության պատմությունը սկսվում է ելքով, ինչու որովհետև ամենակենտրոնական գաղափարը, որ դրված է հինգտակարանում, ազատագրումն է, մարդու ազատագրումը, և բնականաբար այս ազատագրումը, այս սկիզբը դրսևորվում է մի քանի ասպեկտներով, ժամանակի առումով, արդեն ամիսների սկիզբ պետք է դառնա, հետո մենք կտեսնենք, որ կդրսևորվի կոնկրետ պատմական իմաստով, կոնկրետ օրենսդրական իմաստով, աստվածաբանական և այլն, այսինքն ելից գիրքը ըստ էության, ինչպես որ մեզ թարգմանել է հունարեն բնագիրը, ըստ էության ոչ թե ավելի շատ ելքին է վերաբերում, այլ այն սկզբին, որդիների անուններին, ինչպես որ գրված է եբրայեցերեն բնագրում, որոնցով սկսվելու է Մեսիայի տնորինությունը, Մեսիայի գալստյան նախապատրաստությունը, փրկությամբ։ Այսինքն մեզ տալիս է հինգտակարանը նախատիպար, որ շուտով այդ նույն սերնդաբանության թվարկումով տեղի ունենալու Մեսիայի գալուստ, չէ՞, մենք տեսնելու ենք Մատթեոսի և Ղուկասի ավետարաններում, որ ճիշտ նույն կերպով, ինչպես որ ելից գիրքն է, սրանք են իսրայելյան որդիների անունները, այսինքն եբրայեցերեն բնագիրը գրքին տվել է անուններ իմաստը, այսինքն Շեմոտ եբրայեցերեն, անունք, այսպես ասեն գրաբարով, որովհետև այդ անուններով է սկսվում, այդ սերնդաբանության վերհանումով է սկսվելու գալստյան նախապատրաստությունը, Մեսիայի գալստյան նախապատրաստությունը, և հետևաբար այստեղ էլ նույնպես մենք տեսնում ենք, որ սկսում է ժամանակագրական սկիզբը ելքի, օրինակ ինչ է ասում, այս ամսվա 10-րդ օրը և այլն և այլն, այդ ամիսը թող դառնա սկիզբ, Նիսան ամիսը, որ համապատասխանելու է հետագայում ըստ օրացույցի հրեական Գարնան ամսին, մարտ ամսին է համապատասխանել։ Ընթերցենք այդ հատվածը։ Դու խոսիր իսրայելցի ողջ ժողովրդի հետ և ասա. «Այս ամսի 10-րդ օրը ամեն մարդ թող մի ոչխար առնի ըստ իր ընտանիքի, ամեն մի տան համար մեկ ոչխար»։ Եթե մի ընտանիքի անդամները այնքան քիչ են, որ չեն կարող մեկ ոչխար ուտել, ապա ընտանիքի մեծը ըստ ընտանիքի թվի թող միանա իր հարևանի կամ ընկերոջ հետ, և յուրաքանչյուրը թող ստանա ոչխարի համապատասխան բաժինը։ Ձեր այդ ոչխարը որևէ պակասություն թող չունենա, լինի արու, մեկ տարեկան և անարատ, այն կարող է գար կամ ուլ լինել»։ Ընդհանրական և անհատական զոհաբերության պատրաստություն է սա։ Ոչ, սա որևէ կապ չունի զոհաբերության հետ, և ամենաեական և կարևոր փաստերից մեկն է, որ հետագայում եկեղեցական հայրերը պիտի քննարկեին և փաստարկեին ընդդեմ հրեաների, որովհետև ըստ էության տեղի ունենում երևույթ, որը զոհաբերություն է, բայց զոհաբերություն չէ, որովհետև զոհաբերությունները հինգտակարանում մենք կտեսնենք, օրինակ Աբրահամի պարագային, Նոյի պարագային, Իսահակի պարագային, Հակոբի պարագային, զոհաբերությունները նպատակ ունեին նախ և առաջ, այսպես ասենք, Աստծուն հաճելի ինչ-որ բան անել, երկրորդ Աստծու խոսքը իմանալ, և երրորդ ուխտ կնքել Աստծու հետ։ Ուրեմն այս բոլոր երեք գործառույթները կենտրոնանում են այստեղ, որովհետև մենք տեսնում ենք, որ Աստված ոչ մի պատվեր չի տալիս, թե ինչի համար պիտի անես, ինչպես պիտի անես, երբ պիտի անես, պարզապես ասում է, կվերցնես ոչխարին և ի հիշատակ այն դեպքի, որ տեղի ունենա, որ ձեզ պիտի ազատագրեմ, այդ ոչխարը կմորթես, ուրեմն տեղի ունենում հիշատակություն, սա շատ կարևոր է։ Ինչու է կարևոր, որովհետև ըստ էության պատարակը, այսօր որ մենք կատարում ենք, զոհաբերություն է, բայց ոչ միայն զոհաբերություն այդ իմաստով բումբարի, այլ հիշատակություն է, մենք հիշատակում ենք Քրիստոսի մահը, խաչելությունը, թաղումը և հարությունը, և հետևաբար այս զատիկով, ելից գրքում նկարագրվող զատիկով, խորհրդանշական կերպով սկսվելու է, հրեական զատիկով սկսվելու է քրիստոնեական զատիկի նախագաղափարը, որ ոչ թե զոհաբերություն է միայն, ոչ թե արյունը պիտի առնի և ցանի զոհասեղանի վրա, ոչ թե պիտի միսը հավասար չափով կտրտի, դնի փայտերի վրա և այլն, ոչ,
դա նաև հիշատակություն է եւ հետագա ընթերցումները երբ նայենք Աստված ուղղակիորեն մեզ հուշում է որ ինչու 10-րդ օրը պիտի գնվեր գառը եւ 14-րդ օրը երեկոյան եփվեր որովհետեւ սովորաբար Նիսան 14-ին էր տեղի ունենալու այս ամենը Նիսան 14-ը լուսնային եւ արեգակնային օրացույցներով համապատասխանում էր գարնան այսպես ասենք առաջին գիշերահավասարից մեկ շաբաթ առաջ տեղ ունեցող օրը եւ հետեւաբար սա այն օրն էր որ գիրակի օր այսինքն շաբաթվա առաջին օր հրեական պատկերացում էր որովհետեւ շաբաթը վերջն էր շաբաթվա եւ գիրակին համարվում էր առաջին օրը եւ բնականաբար այդ առաջին օրով Նիսան 14-ով սկսվում էր գարունը սկսվում էր վերածնությունը, կյանքը։ Բնականաբար սա նաև նույնպես խորհրդանշական է, այո, որովհետև շատ հին սեմական ժողովուրդների մոտ, կանանացիներ, ամորացիներ, բաբելացիներ, շումերներ, ակադներ, գարնան ծնունդը խորհրդանշական կերպով համարվում էր այս կամ այն աստծո կամ աստվածուհու հարություն առնելը, վերակենդանացումը, եւ պատահական չէ, որ Սուրբ Եփրեմ ասորին հենց այս զատկվա վերաբերյալ իր ճառերի օրներգությունների մեջ շատ հստակ կերպով շեշտում է Նիսան 14-ը, որովհետև իր ժամանակ նույնիսկ ասորիները այդ ժամանակաշրջանի հետևում էին հրեական օրացույցին եւ բնականաբար շատ ավելի լավ էին հասկանում ինչ է նշանակում Նիսան 14, ինչ է նշանակում գարնան սկիզբը։ 10-րդ օրը բնականաբար նախապատրաստությունն էր, որովհետև սովորաբար 9-րդ կամ 10-րդ օրն է լինում միջև այսօր էլ, որովհետև հրեաները նախապատրաստվում են, նախապատրաստական տոներ կան, բայց որ շատ ավելի կարևոր էր հինարիական պատկերացումների համաձայն մեկտեղ խմբվելն էր, հավաքվել էր։ Հիմա այստեղ մենք նայենք, բնականաբար սա նախապատմությունն է զատկի, բայց շարադրված է շատ ավելի ուշ շրջանի պատկերացումների ընկալումների համաձայն։ Սովորաբար Հիսուսի ժամանակներ, երբ մենք նայում ենք Երուսաղեմ հասնելու համար Հայաստանի ամենահեռավոր ծայրից 3-4 օր էր անհրաժեշտ։ Եվ բնականաբար պետք է սահմանել մի օր, երբ բոլորը կշարժվեին տեղից, 4 օրվա ընթացքում իրենք իրենց պանդուխտ կզգային, այսինքն մի տեսակ կվերականգնեին այն նախնական վիճակը, չէ՞ որ Իսրայելը պանդուխտ էր Եգիպտոսում, եւ Երուսաղեմ հասնելով, ավետյաց երկիր հասնելով, այնտեղ զոհ կմատուցեին, եւ ինչպես որ Տերն էր պատվիրել, արդեն Եգիպտոսից ազատագրվելով կմտնեին Երուսաղեմ եւ զոհ կմատուցեին ու կմիանային իրենց հայրերի Աստծուն։ Բնականաբար այս նրբությունները կան տոնակարգի մեջ, բայց սովորաբար 10-14 օրերի այս կտրվածքը միշտ համարվել է նախապատրաստական շրջան, ինչպես որ մենք օրինակ ունենք ավակ շաբաթ, չէ՞, որ չի համապատասխանում եւ չի մտնում մեծ պահքի մեջ, դա առանձին ժամանակաշրջան է, նախապատրաստություն է, եւ բնականաբար Իսրայելն է յուրաքանչյուր օր ավակ։ Այո, ավակ ոչ թե որ մնացած օրերից նախընտրելի է, ոչ, բնականաբար, որ մնացած օրից տարբերվում է իր յուրահատկությամբ, նախապատրաստությամբ։ Հետաքրքիր, այսպես մեկնություն է անում այս 10-ի և 14-ի հետ կապված Գյուրեղ Ալեքսանդրացի Սուրբայրը, նա ասում է, որ 10 օրերը նշանակում են անցած դարերը, որոնց մեջ կար Աստված, այսինքն ինքը մշտնջենական էր եւ ինքը կար, իսկ դրան հաջորդող օրերը սկսած 10-ից 14-ը ներառյալ անում է 5 օր, որ խորհրդանշում են 5 ժամանակները մարդկության պատմության, այո, Ադամ, Նոյ, Աբրահամի ժամանակը, Մովսեսի մարգարեների եւ 5-րդ արդեն Քրիստոս։ Եվ 6-րդը ըստ Գյուրեղ Ալեքսանդրացու լինելու է բնականաբար Քրիստոսի գալուստը։ Այո, սա շատ հետաքրքիր դիտարկում է, որտեղ նույն այս դիտարկումը մենք ունենք Սուրբ Գրիգոր Լուսավորչի Վարդապետության մեջ եւ այս ավանդությանը հետեւելով է, որ մենք ժամերգության ընթացքին առարչական շարքի մեջ, հենց այս 5-6-րդ դարերով խորհրդանշական կերպով ամեն անգամ հիշատակում ենք որևիցե մի դարաշրջան, որը համապատասխանում է Մովսեսի, Նոյի, Ադամի ժամանակաշրջանին։ Ինչ էր խորհրդանշում ոչխարը, գառը, եւ ինչու պիտի նա լիներ ամբողջական, այսինքն մեկ ընտանիքին, եթե մեկ ոչխարը բավարար չէր, նա պիտի միանար այլ ընտանիքի, մեկ տարեկան եւ անարատ, ինչու պիտի լիներ։ Շատ բնական է, որ տիրոջ զոհ մատուցվող կենդանիները բոլորը անարատ պետք է լինեին, մեկ տարեկան պետք է լինեին, արու պետք է լինեին, շատ հստակ է, որովհետեւ նախ զուտ պրակտիկ իմաստով զոհաբերության Էկ ոչխարները վտանգ ունեին, որ կարող էին հղի լինել եւ նկատած չլիներ զոհաբերողը։ Սա արդեն պրակտիկ իմաստով ծիսական գործառույթի։ Բայց մյուս կողմից նաեւ շատ հետաքրքրական է, որ խորհրդանշական կերպով վերականգնվում է այստեղ անդրանիկների զոհաբերությունը տիրոջը։ Չէ՞ որ եգիպտացիները երկրից դուրս գալիս Տերը պատժեց Փարավոնին եւ խլեց նրանց անդրանիկներին, բայց այս անդրանիկների մահը, այսպես ասենք, նախախնամական կերպով պետք է փոխհատուցվեր Իսրայելի կողմից, որովհետև ըստ էության սա կատարվեց Փարավոնի պատճառով, այսինքն
Paravonը, որ ներկայացնում էր քաոսային ուժերը, չար ուժերը, նա բնականաբար իր մեղքով, իր խստասրտությամբ, իր չարությամբ պատճառ դարձավ Անդրանիկների մահվան։ Եվ բնականաբար, քանի որ այս ամենի ետևում կանգնած է Աստված, չարը չի կարող չարով փոխհատուցվել այս պարագային, պետք է տեղի ունենա վերականգնում։ Եվ բնականաբար այս արու ոչխարի Անդրանիկ, այսպես ասենք, ոչխարի, եթե փորձենք մի համեմատական տանել, զոհաբերություն մատուցելը վերականգնում է այդ հիշողությունը եւ նաեւ հիշեցնում իսրայելացներին, որ փոխհատուցման կարիքը մշտապես կա։ Սա, եթե նայենք զուտ խորհրդաբանական իմաստով, նաեւ մատնանշում է այն փաստը, որ անարատ արու ոչխարը հետագայում դառնալու է Մեսիայի կերպար, թե Եսայու մարգարեության մեջ, թե Սամոսների մեջ, թե հետագայում Նոր կտակարանյան գրվածներում առաքյալներն իրենք ասելու են, որ նա մորթվելու տարվեց ինչպես մի ոչխար, որ բնավ ձայն չեր հանում, անմռում չեր եւ իր մորթողի առաջ նույնիսկ չեր ընդդիմանում։ Այսինքն այս զատկական գարի կերպարը ուղղակիորեն հենց արդեն սկսած Եսայի մարգարեից, Ամոսած գրքից միանգամից զուգահեռ էր տարվում Մեսիայի հետ, որովհետեւ Մեսիան արդեն հանդես էր գալիս ոչ միայն իբրև թագավոր, ոչ միայն իբրև հաղթական ձորքերով Երուսաղեմ մտնող, այլ նաեւ իր ժողովրդի մեղքերի համար չարչարվող մեկը։ Ուշադիր լինենք, որ հետագայում Մովսեսի կերպարի մեջ մենք այս ժողովրդի համար չարչարվող մարդու, ժողովրդի մեղքերն իր վրա վերցնող մարդու կերպարին հանդիպելու ենք։ Այն կպահեք մինչև այս ամսի 14-րդ օրը, և իսրայելցիները այն թող մորթեն երեկոյան, թող վերցնեն նրա արյունից և կսեն այն տան դռան սեմի երկու տեղ և դռան շրջանակի վերևը այն տան, ուր այն ուտելու են։ Ինչու երեկոյան պիտի ուտեին, եւ ինչու դրան սեմին երկու տեղ եւ դրան շրջանակի վերևը պիտի քսեին արյունը։ Սովորաբար երեկոյան, որովհետեւ սեմական օրացույցի համաձայն օրը փոխվում էր երեկոյան, ոչ թե առավոտյան։ Սա շատ հստակ է, բայց շատ ավելի կարևոր է, թե ինչու արյունը պետք է քսեին շեման վրա։ Շատ եւ հրեա մեկնիչներ եւ եկեղեցական հայրեր ասում են, որ այս նշանը խաչի էր նման, այսինքն եթե նայենք, այսինքն թե խաչ X տարի նման։ Եվ բնականաբար մարգարեությունների մեջ, օրինակ Եզեկիել գրքի մեջ խոսվում է նշանի մասին, որ Մեսիայի գալստյան օրը հայտնվելու է հրյաների զգեստների վրա, որով հրյաները տարբերվելու են մյուս ժողովուրդներից, եւ այդ նշանը ուղղակի ակնարկվում է իբրև խաչի նշան։ Եվ հետեւաբար շատ հստակ է, որ այստեղ կա նաեւ շատ լուրջ խորհրդաբանություն, ուզում միայն տեքստի տրամաբանությունը չէ, այդ նշանը սովորաբար մատնանշվում է իբրև երեք տեղ արվող խաչ, որը հետագայում լինելու էր և տաճարի զարդերի մեջ, և լինելու էր Մովսեսի պատվիրած վկայության խորանի զարդերի մեջ, և Կանայապետի զգեստների մեջ։ Ուրեմն այս նշանը երևի թե ուներ ինչ-որ հին մերձավոր արևելյան համատեքստից ծակող խորհրդանշական ինչ-որ մի բան, որին մենք դժվար այսօր կարող ենք պատասխանել, թե որ մշակույթից էր ծակում, բայց ամենայն դեպս, որ սա խաչի նշանով էր արվում բազմաթիվ աստվածաշնչյան տեղիներում և հայրաբանական ու հրեական մեկնությունների մեջ վկայված է, որ սա խաչի տեսքով էր, այսինքն թեք խաչ էր X տարի ձևով։ Եվ բնականաբար խորհրդանշում էր այն փրկչական նշանը, որ դրվել էր յուրաքանչյուր ընտրյալի վրա։ Այդ գիշեր թող ուտեն կրակի վրա խորոված միսը, այն թող ուտեն բաղարչացով և դառը խոտերով, դրանք հում կամ խաշած չուտեք, այլ կրակի վրա խորովելով, կուտեք նաև ոչխարի գլուխը, ոտքերը և փորոտիկը։ Ինչու պիտի կրակի վրա խորոված ուտեին բաղարչացով և դառը խոտերով։ Սովորաբար մենք արդեն տեսանք, որ հում միս ուտելը կամ ընդհանրապես հում մսին մասնակից լինելը զոհաբերության ժամանակ Աստված կտրուկ արգելում է օրենքի մեջ, որտեղ դա նմանություն է բերում հեթանոսների հետ, խեղտված անասունի միսը և մասնավորապես հում միսը, որը սովորաբար շրջանառության մեջ էր հին մերձավոր արևելյան ժողովուրդների մոտ։ Բայց մյուս կողմից հետաքրքիր է, որ այստեղ նաև մյուս առանձնահատկությունը կա՝ կրակով մաքրելու։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ անշուշտ սա հետագայում արդեն անդրադարձներ են, բայց տեսնում ենք, որ տեքստի մեջ շատ էական երկու գաղափար կա։ Մշտապես Եգիպտոսից դուրս գալուց հետո կրակը ժողովրդի հետ է, կրակեսյունը, կրակի վրա այրելը եւ այլն եւ այլն, սա նախ եւ առաջ մաքրելու խորհուրդ ունի, որովհետեւ եւ դառը խոտերը եւ միսը եւ մնացած բոլոր պարագաները, որոնք եփվում են, սովորաբար եփվում են կացայի մեջ, բնական է, սակայն կրակի վրա եփելով ուղղակիորեն մաքրվում են այդ բոլորը, և իսրայելացիները բնականաբար հաղորդակից են լինում արդեն մաքրված կերակուրին։ Դա ոչ թե պարզապես կերակուր է, դա իսրայելացիների համար հիշատակություն է, հիշեցում, որ նրանք այդ օրը, այդ երեկոյան մաքրվում են։
Գրիգորնյուսացին կրակի վրա հապճի պատրաստված կերակուրը ասում է այն ջերմ և ուժեղ հավատն է, որով մենք սնվում ենք առանց հապաղելու, ուտելով մեզ տրվող ամեն բան, որ պիտանի է ուտելու։ Եվ նաև բաղարջ հացը և այդ դառը խոտերը, դրանք ինչ են խորհրդանշում։ Դրանք խորհրդանշում են սովորաբար երկու բան՝ բաղարջ հացը, մաքրությունը, որ չունի թթխմոր ընդհանրապես, դառը խոտերը, այն դառնությունը 40 տարվա, որ պիտի ճաշակեն իսրայելացիները։ Եգեղեցական հայրերից մեկը, Մելիտոն Սարդեցին, որ առաջին հեղինակներից մեկն է, ով կազմել է զատկվա վերաբերյալ այս օրհներգություն քրիստոնեական, շատ հետաքրքիր զուգահեռ է տանում, ասում է, ինչպես որ հացը, բաղարջ հացը և դառը խոտերը, այնպես էլ հացը և գինին, որովհետև գինին պարունակում է դառնություն, բաղարջ հացը պարունակում է մաքրություն, այսինքն այստեղ խորհրդանշական կերպով մենք առնում ենք այն հարության և խաչելության, հարությունը քաղցրությունն է հացի և դառնությունը Քրիստոսի խաչելությունն է, որ կարծես այս երկու երևույթների, երկու գաղափարների միջև է տատանվում այս ամբողջ հիշատակության պրոցեսը։ Հրեաների համար էլ բնականաբար բաղարջ հացը և խոտերը, դառը խոտերը խորհրդանշելու են հետագայում այն քաղցրությունը, ջերմությունը, որ պիտի զգային տիրոջ ներկայությամբ, բայց մյուս կողմից այն դառնությունը, որով պիտի պատժվեն իրենց անհնազանդության համար։ Եվ քրիստոնեական իրականության մեջ էլ անշուշտ այդպես է, պատարագի ժամանակ, չէ, մենք մի կողմից մտածում ենք, մենք քաղցրությունը, ջերմությունն ունենք, որ տիրոջ ներկայության մեջ ենք, բայց մյուս կողմից դառնություն ունենք, որովհետև մենք մեղավոր ենք։ Այսինքն այս երկու գաղափարները, որ հին կտակարանը մեզ տալիս է, պարզապես ծիսական, ծիսագործական երևույթներ չեն, սրանք խորհրդանշական երևույթներ են, որ և հրեաների և քրիստոնյաների համար էական նշանակություն ունեն։ Իսկ այդ անթթ խմոր հացը դա նշանակում է նաև, որ հնից ոչ մի բան չպիտի վերցնել խորհրդաբանությունը։ Մաքրությունը, այո, այսինքն որևէ հին թթ խմոր չպիտի դիպչի, չպիտի ներառվի այդ հացի մեջ, այսինքն մաքրությունն է, որ այս պահին արվում է և այդ պահին խորովում և ուտում են իսրայելացները, որովհետև հենց այդ պահին է, ինչպես ասում է Մարգարեն, այս օրն է, որ Տերը արեց ձեր փրկության համար, այսինքն հիշատակությունը պետք է զերծ լինի անցյալի որևէ հիշատակումից, որևէ դեպքից, իրադարձությունից, դա հենց այդ պահին կատարվող երևույթն է, ինչպես որ մեզ համար պատարագն է, այսինքն պատարագը չունի ինչ-որ շարունակականություն, չունի ոչ սկիզբ, ոչ ավարտ, այն իմաստով, որ մենք պատարագը, երբ ավարտվում է Պորտնյալ եղերուկ լսում ենք, դրանից հետո պատարագը չի ավարտվում մեր կյանքում, այսինքն մինչև մյուս կիրակի մենք արձակուրդ չենք ձևակերպում ինքներս մեզ համար, և բնականաբար այդ իմաստով դա հավերժական այդ հիշատակությունն է, որ տեղի ունենում իսրայելի կյանքում և նաև մեր կյանքում։ Նախ ես այստեղ մի փոքր բացեմ գծերը, զատիկ հայերենում գիտեք զատել բառից է, անջատել, զատել, բայց հրեական պասեքը փասին բառն է, որ նշանակում է անցնել, կտրել, անցնել, այսինքն այստեղ ավելի շատ կարևորվում է սեմական մտածողության մեջ պասեքի իմաստով կտրել, անցնել բոլոր հնարավոր ժամանակային պատմական երևույթները, հասնել, միանալ հավիտենականին, որտեղ դա կտրել, անցնել և օրենքը, և պատմությունը, և մարդկային բոլոր հնարավորությունները, և հենց Գրիգորն Յուսացին, երբ վերլուծում է հունարեն պասեք բառ, հենց դրա վրա է շեշտադրում, որ պասեքը, զատիկը ոչ միայն գերությունից ազատվելն է, այլ նաև այն համարձակ քայլը, կտրել, անցնելը, որով մարդ միանում է հավիտենականությանը։ Այստեղ շատ էական է, Իսրայելը ոչ միայն ազատվում է եգիպտական գերությունից, ոչ միայն պատմաքաղաքական, սոցիալական, վարչական ամենատարբեր երևույթներով անկախ է դառնում, այլ նաև իր հոգևոր ներքին վիճակով ազատվում է ստրուկի կարգավիճակից, նա միանում է այն հավերժական ազատությանը, որին հետո Եհովա կամ Յահվե կամ Աստված անունն է տալու։ Այսօր իսկ բաղարջը, հացը իր անթթխմոր վիճակով առնչվում է նաև այսօր արդեն Սուրբ Հաղորդությանը տրվող տիրոջ մարմնի և արյան այդ հացի հետ։ Այս ելից գրքում հաստատվող սովորությունը ընդհուպ միջև Քրիստոսի ժամանակները անխախտ պահվում էր և Քրիստոս ինքն էլ բաղարջացով կատարեց պատարագը, և հայոց եկեղեցին էլ, կաթոլիկ եկեղեցին էլ այսօր էլ բաղարջացով են կատարում հիշատակություն այն փաստի, որ և Տերը, և հին կտակարանյան, այսպես ասենք, պատգամը, Աստծո առաջին պատգամը ազատիկի վերաբերյալ մեզ տալիս է բաղարջացի տեսքով, բաղարջաց պետք է լինի։ Բնականաբար մենք արդեն խոսեցինք, բաղարջացը
Մեր այսօրվա եկեղեցաբանության մեջ մեր ընկալման համաձայն խորհրդանշում է Քրիստոսի անապական մարմինը։ Եվ ինչ որ իմաստով սա չի հակասում բնավ հին կտակարանյան պատկերացմանը, որովհետև այդտեղ էլ բաղարչածը խորհրդանշում է այն մաքրությունը, որին հաղորդակից էին լինում հրեաները այդ գիշեր։ Շարունակենք ընթերցումը, առավոտյան դրանից ոչինչ թող չմնա, ոչխարի ոսկորները մի ջարդեք, այլ ինչ որ ավելանա, դրանից կրակով կայրեք։ Ինչու ոսկորները պիտի չջարդվեին և ավելացածն էլ պիտի այրվեր կրակով։ Գիտեք, սա շատ հակասական արտահայտություն է, որովհետև ըստ երևույթին դա չկա եբրայերեն բնագրում, ոսկորները մի ջարդեք։ Դա նշանակում է, որ ոչխարի, ոչ թե ոսկորները ջարդել չջարդելու մասին է, չնայած հետագայում այս ոսկորները ջարդել չջարդելը առաքելների համար դառնալու էր մարգարեություն, հիմա դրանք անդրադառնանք։ Հրեական ընկալման համաձայն եբրայական տեքստում ավելի շուտ ոսկորներն այրելու մասին է, որովհետև սովորաբար այդ ոսկորը, միսը, որ ճաշակում էին, դա դառնում էր արդեն սրբություն, ինչպես որ օրինակ օրենքի հրամանների մեջ մենք տեսնելու ենք, որ Աստված Մովսեսին ասում է ամեն տարվա համար մեծ Իսրայելի ամբողջ ժողովրդի համար կատարվող զոհաբերության ոսկորները կայրեք, այսինքն դրանից թող ոչինչ չմնա, այն ամենից, որ ձեզ կարող է կապել որևէ աշխարհիկ հոգսի հետ, օրինակ այդ զոհաբերությունից հետո ոսկորը կարող էին տալ անասուններին կամ մյուս մարդկանց կամ ողորմություն խնդրողներին և այլն, Աստված ասում է ոչ, այդ ոսկորները կայրեք, որովհետև դրանք ձեզ պիտի հիշեցնեն, որ դուք ամբողջանվեր անմնացորդ կերպով այդ գիշեր տրվեցիք Աստծուն, դարձակ Աստծո ժողովուրդը։ Սովորաբար զոհաբերությունների ժամանակ զոհաբերությունը մաս-մաս էր արվում, մի մաս ամենաընտիր մասը, ողջակեզի մասը յուղը դրվում էր Աստծո սեղանին, մյուս մասը աջ թիկունքը քահանային և այլն և այլն։ Այստեղ զոհաբերությունը բոլորովին այլ է, որևէ բան չպիտի տրվի որևէ մեկին, ամբողջությամբ պետք է ճաշակի Իսրայելի ժողովուրդը իբրև այդ օրը Աստծուն հաղորդակցվելու միջոց, այսինքն այդ անմնացորդ լինելու գաղափարը շատ հստակ արտահայտված է տեքստի մեջ, այսինքն նույնիսկ ոսկորները պետք է օգտագործվեն այդ կրակի մեջ, կրակով պիտի այրվեն, մաքրվեն, որովհետև խորհրդանշական կերպով այս համատարած մաքրությունը շատ էական և կարևոր մի բան է, որովհետև ժողովուրդը մոտենում է Աստծուն, իսկ Աստծուն մոտենալու համար շատ բնական, շատ նորմալ երևույթ է, որ մարդը իր բոլոր և ֆիզիկական և հոգևոր և մտավոր բոլոր օրգաններով պետք է մաքուր լինի, որովհետև մոտենում է մի բացարձակ գոյության, բացարձակ էության, որտեղ մաքրությունը, պարզությունը, ամբից լինելը, դա ոչ թե որակ է, դա գոյություն է, Աստված այդպիսին իբրև գոյություն ունի, և Իսրայելի ժողովուրդը բնականաբար այստեղ արդեն ըստ Աստծո պատգամի պետք է պատրաստ լինի այդ հանդիպմանը։ Մենք քիչ հետո կտեսնենք, թե ինչպես անապատում, երբ Աստված հայտնվում է ժողովրդին, պատգամներ տալու, ասում է, չէ, լեռանը ոչ մի մարդ կամ անասուն մոտիկ թող չգա, որովհետև այդ մաքրությանը, այդ սրբությանը չի դիմանա։ Իսկ քրիստոսաբանության մեջ այդ ոսկորները չջարդվելը ինչ աղերսներ ունի։ Քրիստոսաբանության չէ, ավելի շատ Մեսիայի գաղափարի մեջ, որովհետև Հովանու ավետարանում մենք հանդիպում ենք, երբ կամենում էին Քրիստոսի, մյուս ավետարաններում էլ անշուշտ կա, բայց շեշտված է հատկապես Հովանու ավետարանում, 4-րդ ավետարանում, երբ մոտենում են Քրիստոսի ոսկորները ջարդելու, որտեղ արդեն մահացել էր, կամ սովորաբար ռոմեացիները ջարդում էին ոսկորը, որ մահանար միանգամից, նրա ոսկորն այլևս չեն ջարդում, որտեղ նա մահացած էր, և հղումը ուղղակիորեն գնում է ոչ թե եբրայական տեքստին, այլ դրա հունարեն թարգմանության, 70-ից թարգմանությանը, որտեղ առկա է այս արտահայտությունը, ոչխարի ոսկորները չջարդեք, և բնականաբար սա ընկալվում է արդեն իբրև մարգարեության իրականացում, որ քանի որ գրված էր, որ զատկի գառը Հիսուս Քրիստոս պետք է դառնա իր ժողովրդի մեղքերի կավության համար զոհ, հետևաբար բոլոր այն ատրիբուտները, որ հատուկ են այս գառին, պետք է իրականանան, դրանցից մեկն էլ այս ոսկորները չջարդվելու մարգարեությունն է։ Եվ կուտեք այսպես, ձեր գոտիները թող ձեր մեջքին լինեն, ձեր կոշիկները ձեր ոտքերին, ձեր ծուպերը ձեր ձեռքին։ Այս կազմ պատրաստությունը ինչ հոգևոր վիճակ է։ Եվ հոգևոր, եւ բառացի իմաստով, որովհետեւ ասում է արագ կուտեք, որովհետեւ տիրոջ զատիկն է հաջորդ նախադասությունը, այսինքն եթե մենք եբրայերեն բառացիորեն թարգմանենք, արագ-արագ կուտեք, որովհետեւ տիրոջ հետ անցնելու եք, այսինքն և քայլելու եք, և անցնելու եք, և այդ ընթացքում պետք է ուտեք, ճաշակեք, որև այդ արագությունը պետք է հասցնել մեկ գիշերվա մեջ ստրկությունից անցնել ազատության։
մեղքից անցնել սրբության։ Եվ արագ ուտելը նաև հենց խորհրդանշելու է այն երևույթը, որ այստեղ ուտելը չէ էականը, այստեղ հաղորդակցվելն է այդ ուտելու միջոցով Աստծո ներկայությանը։ Եվ բնականաբար կազմ պատրաստ լինելը խորհրդանշում է հենց բնական է պանդխտության վիճակը, որի մեջ պատրաստ պետք է լինեին հրյաները տիրոջ հետ անցնելու։ Սա նաև ինչ որ իմաստով մեզ էլ է վերաբերում, որովհետև մենք էլ չէ պատարակի պատրաստվելիս զգեստավորվում ենք, հակնվում ենք, կարծես ինչ որ տեղ պիտի ճամփորդենք։ Եվ բնական է, որ այդ ճամփորդության ընթացքը գնում է այն հիշատակությունը, Հիսուս Քրիստոսի հետ հաղորդակցվելու ճանապարհի վրա ենք հայտնվում ամենքս։ Արագ կուտեք, որովհետև տիրոջ զատիկն է։ Այդ գիշեր ես պիտի անցնեմ եգիպտացների ամբողջ երկրով և պիտի պատուհասեմ եգիպտացների երկրի բոլոր արու առաջնածիններին, թե մարդկանց, թե անասունների։ Եգիպտացների բոլոր աստվածներից վրեժ պիտի լուծեմ, որովհետև ես եմ Տերը։ Նա արդեն անվանադրում է, տիրոջ զատիկն է։ Այո, Տերն անցնելու է։ Այո, և նաև ասում է, որ եգիպտացների ոչ միայն արու առաջնածիններին, այլ անասուններին, ինչպես որ արդեն ասված, այդեղ հասկանալու խնդիր չկա, այսինքն անասունների առաջնածիններին, արուներին սպանելը արդեն մատնանշում էր, որ եգիպտացիներն այլևս չեն ունենա հնարավորություն իրենց աստվածներին զոհ մատուցելու։ Եվ ասում է, ես եգիպտացների բոլոր աստվածներից վրեժ պիտի լուծեմ, որովհետև ես եմ Տերը։ Այսինքն նույնիսկ իրենց դառնությունների վշտի սկի մեջ եգիպտացները հնարավորություն չեն ունենա զոհ մատուցելու, որովհետև նրանց զոհն էլ արդեն փչացած կամ սպառված կլինի, աստված արդեն նրա համար էլ այս պատճած կլինի։ Եվ նշված արյունը այն տների վրա, ուր ուտելու եք, թող ձեզ նշան լինի։ Ես տեսնելով այդ արյունը, պիտի խնայեմ ձեզ, և ձեր գլխին չեն իջնի մահաբեր այն հարվածները, որոնցով պիտի պատուհասեմ եգիպտացների երկիրը։ Ինչ զորություն ուներ հայր Սուրբ այդ արյունը, որ Տերը տեսնելով պիտի խնայեր այդ տան անդամներին։ Արյունը նախ 5 տակարանում շատ կարևոր հասկացություն է, դա շունչն է, կենթանությունն է։ Եվ արյունը նաև իբրև այդպիսին, իբրև կենթանություն, իբրև նեֆեշ, իբրև շունչ, առկա էր և անասունների մեջ, և մարդկանց մեջ։ Բնականաբար այդ կենթանությունն էր, որ մարդիկ Աստծուն զոհաբերելով տալիս էին Աստծուն, որովհետև ինչպիսին է ընկալումը եբրայական, նայեք, շատ հետաքրքիր է։ Քանի որ Աստված է այդ կենթանության ստեղծողը, միայն նրան է վերապահված առնել ետ այդ կենթանությունը։ Ժողովող գիրքը ասում է 7-րդ գլխում, հոգին, որ Աստված է ստեղծել, Աստծուն էլ պիտի վերադառնա։ Ուրիշ մեկին չի կարող վերադառնալ, մարդ չի կարող արյուն ուտել, որովհետև դա արդեն կլինի Աստծո պատկերի խեղաթյուրում մարդում, որովհետև միայն Աստծուն է հատուկ ետ առնել այդ արյունը, այդ կենթանությունը։ Եվ այստեղ շատ յուրահատուկ է, որ պատի վրա նշան անելով արյան, Աստծուն հիշեցնում են, որ դա այն կենթանությունն է, որ դու տվել ես մեզ։ Մենք քեզ իբրև Աստված խոստովանում ենք, իբրև մեր Արարիչ, իբրև մեր Հայր, իբրև մեր Փրկիչ և այլն և այլն։ Եվ պատահական չէ, որ մենք էլ, երբ հաղորդվում ենք, չէ, ասում ենք մարմին և արյուն տիարան մերո և Փրկչին Հիսուսի եղիցի քեզ իքավություն և իթողություն մեղածկոց։ Սա ոչ միայն, որ ուղղակի փող հատուցման գաղափարն է տալիս, ոչ, մենք ասում ենք, որ սա մարմին և արյունն է մեր Փրկչի Հիսուս Քրիստոսի ընդունողի համար, որովհետև նա արդեն խոստովանում է այդ արյունը և մարմինը իբրև այդպիսին, իբրև ամբողջ փրկագործական այդ տնօրինության լրում։ Եվ այստեղ էլ նույն երևույթն է, արյունը պատի վրա դնելով իսրայելացին կարծես խորհրդանշական և ուղղակի իմաստով դավանում է Աստծուն, որ այդ կենթանությունը դու ես մեզ տվել, ուրեմն հիմա դու էլ պետք է մեզ փրկես և այդ կենթանությունը պահպանես։ Արյան այս խորհրդաբանությունը շատ հետաքրքիր է 5 կտակարանում, որ անցել է նաև նոր կտակարան, բնականաբար, չէ որ մեզ էլ առաքելական առաջին ժողովի ժամանակ արգելվեց ուտել խեղտամա արված անասունների միսը։ Իսկ Մեսիայի հետ ինչպես է այդ արյունը առնչվում։ Մեսիայի հետ բնականաբար արյանը առնչակցությունը շատ լայն է, որովհետև դա վերաբերում է նախ Մեսիայի չարչարվող կերպարին, բայց մյուս կողմից արյան հիշատակությունը Մեսիայի պարագային վերաբերում է զուտ այն պահին, երբ նա պետք է զոհաբերվի ժողովրդի մեղքերի համար, որովհետև իմանայիք ավետարանիշները շատ հստակ ասում են, նրա կողից արյուն և ջուր ելավ, բայց սա հենց այնպես ասված չէ, սա նույնպես մեսիական հաստատում է երևույթը, որովհետև Զաքարիայի մարգարեության մեջ մենք կարդում ենք, պիտի նայեն նրան, ում խոցեցին, այս խոսքն է առնում Հովհաննես ավետարանիչը, բայց ինչու պիտի նայեն, որովհետև սա թվոց գրքում մենք տեսնում ենք, որ օձերը, որոնք խայթում էին մարդկանց,
դրա միակ հակաթույն համարվում էր հայաց կուղված փայտի վրա դրված օձին։ Եվ բնականաբար այս արյան և ջրի հոսելու երևույթը արդեն Քրիստոսի կողից հենց այն նայելու պրոցեսի հաստատումն է, որովհետև չպիտի նայեն դեմքին նրա, այլ պիտի նայեն այնտեղ, որտեղից դուրս է գալիս կյանքը և ջուրը, որ խորհրդանշական կերպով հինգտակարում համարվում է մաքրության գործիք, այսինքն կենթանությունը և մաքրությունը, որ դուրս են գալիս Մեսիայի կողից։ Այստեղ նույն երևույթն է, իմանայեք, քիչ հետո մենք երբ առաջ անցնենք, կտեսնենք, որ այս արյան և ջրի համադրությունը շատ հստակ է օրենքի մեջ։ Բոլոր նրանք, ովքեր առաջին օրից մինչև 7-րդ օրը թթխմորով հաց կուտեն, կվերացվեն իսրայելցների միջից։ Առաջին օրը թող սուր փրճակվի, ձեզ համար թող սուրբ լինի նաև նվիրական 7-րդ օրը։ Այդ օրերին ոչ մի աշխատանք չկատարեք, այլ կատարեցեք միայն այն, ինչ կապված է յուրաքանչյուր մարդու անձնական կարիքների հետ։ Իմ այս պատվիրանները կպահեք, որպեսզի այդ օրը ես ձեր ժողովրդին հանեմ եգիպտացների երկրից։ Այդ օրը իբրև կարգ ձեր ժողովրդի մեջ կնշեք հավիտենապես։ Այս 7 օրերը ինչ են խորհրդանշում, ինչու հենց այդ 7 օրերը պիտի թրխմորով հաց ուտենք։ Արդեն նշեցինք, որ 7 օրերը ստեյության համարվում է նախապատրաստությունը, առաջին շաբաթը։ Առաջին շաբաթը ինչ իմաստով, որ հրյաները մաքրվում են։ Մինչև այսօր այդպես է հրեական կրոնի մեջ, հուդայականության մեջ։ Տեղի ունենում մաքրությունը։ Հրեական կրոնի մեջ շատ այդպիսի տոներ կան, օրինակ կա մեծ քավության օրը, Յոմ Կիպուր եբրայերեն, որ նախապատրաստում է մեղքերի քավության համար, կա Պասեկի համար նախատեսված բազմաթիվ մաքրության շրջաններ։ Եվ ըստ էության, բայց այդտեղ ասում են դա հավիտենական կարգ է սահմանված, ինչու՞։ Միջև հիմա, միջև հիմա հավիտենապես կկատարեք ձեր մեջ, միջև աշխարհի վախճանը։ Մեր Տերն էլ է, չէ՞, ասում մեզ. գնացեք, կարոզեցեք հեթանոսներին, մկրտեցեք նրանց անուն հորևորդ ոգուն սրբո, և ահավասիկ ես ձեզ հետ եմ միջև աշխարհի վախճան, այսինքն միջև աշխարհի վախճան, միջև իմ գալու օրը, միջև դատաստանի օրը, դա կանեք։ Եվ բնականաբար այս պատգամը ինչ որ իմաստով նաև մեզ համար ունի նշանակություն, որովհետև մենք էլ մեր զատիկի հարության նախապատրաստվելիս դեռերիք չի, որ նախապատրաստվում ենք 7 շաբաթ, չէ՞, 49 օր, հետո մի հատ լավակ շաբաթ ունենք, որով վերջնականապես եւ հաղորդակցվում ենք տարբեր տնօրինական երևույթներին եւ դրա հետ մեկտեղ մաքրվում ենք։ Ուրեմն այս առաջին շաբաթը, որ առաջին 7 օրն է, բաղարչացուտելը հենց խորհրդանշում է մաքրություն, որովհետև հրյան բաղարչաց ինչու պիտի ուտին, որովհետև եթե բաղարջով հաց ուտի, նա բնականաբար արդեն պիտի սկսի այլ եւ այլ գործեր կատարել, հին խմոր բերել եւ այլն եւ այլն, իսկ դա արդեն միջև այսօր էլ այդպես է, դա արդեն առնչվում է գործ կատարելուն, որն ըստ էության արգելված է այդ օրերին հրեական կրոնի մեջ։ Այս պահի հետ կապված էլ Սուրբ Գյուրեղ Ալեքսանդրացին ունի հետաքրքիր մեկնություն, նա ասում է առաջին օրը Ադամին է խորհրդանշում, երբ դրախտից դեռ չէր արտաքսվել, եւ 7-րդ օրը Քրիստոսին, ով ամոթով չէր թողնելու իրեն հուսացածներին։ Շառնակենք ընթերցումը, Մովսեսը կանչեց բոլոր իսրայելացի ծերերին եւ նրանց փոխանցեց տիրոջ հրահանգները։ Իսրայելացիները գնացին եւ արեցին այնպես, ինչպես Տերն էր պատվիրել Մովսեսին եւ Ահարոնին։ Նրանք այդպես էլ արեցին։ Եբ կեսգիշեր եղավ, Տերը եգիպտացների երկրում կոտորեց եգիպտացի բոլոր անդրանիկ զավակներին, իր գահին բազմած Փարավոնի անդրանիկից մինչև բանտի մեջ արգելափակված Գերի կնոջ անդրանիկը, նաեւ անասունների բոլոր առաջնացիններին։ Պաստորեն, Տերը նախազգուշացրեց եւ արեց այն, ինչ որ նախազգուշացրել է։ Նա ասաց եւ եղավ։ Այո։ Իսրայելցիներն իրենք եւ իրենց հայրերը եգիպտացների երկրում եւ քանանացների երկրում ապրեցին 430 տարի։ Երբ 430 տարին վերջացավ, նույն օրն իսկ Տիրոջ ամբողջ ժողովուրդը գիշերով եգիպտացների երկրից դուրս եկավ։ Հետաքրքիր է նաև, որ այդ աղաղակի, լացի, կոծի վայնասոնի մեջ եգիպտացներն իրենք փարավոնով հանդերձ շահագրգռված էին, որպեսզի իրենց երկրից։ Իսրայելցիները Տիրոջ հրամանով այդ գիշեր անքուն մնացին, որպեսզի նա նրանց դուրս բերի եգիպտացների երկրից, դա Տիրոջ անքուն մնալու այն գիշերն էր, որ բոլոր իսրայելցիները սերնդե սերունդ պիտի հիշեն։ Նախ այս Սուրբ, ինչպես են հաշվարկվում այդ 430 տարիները։ Ընդհանրապես շատ հետաքրքիր է, որ այս 430 տարիները մենք գտնում ենք նաև ավետարաններում, որովհետև Մաթեոսի ավետարանի սերնդաբանության մեջ այդ սերունդների թվարկումը հենց ուղղակիորեն հաշվարկված է այնպես, նույնիսկ այնտեղ թվաբանական սխալներ կան սերունդների մեջ, բայց համենայն դեպս հաշվարկված է այնպես, որ Բաբելոնյան գերությունից միջև ազատագրում, Բաբելոնյան գերությունից նույնպես համապատասխանի 430 տարվա։ Սա
կարծեք մի տեսակ արդեն խորհրդանշական դարձած գերության շրջան է, որով բոլոր իսրայելացիները իրենց հետագա սերունդներին, իրենց պատմական հիշողության մեջ փորձել են փոխանցել իբրև փորձության մի շրջան, ինչպես օրինակ 40 օրը, չէ՞։ Բնականաբար չեն կարող ասել պատմականորեն սա ուղղակի 430 տարի է, թե ոչ, միգուցե այն ուղղակի 430 տարի էլ եղել է, չեն կարող ասել։ Համենայն դեպս այս 430 տարիների ընթացքում, երբ սերնդե սերունդ մենք նայում ենք, տեսնում ենք, որ իսրայելացիները արդեն բավական փոխվել էին։ Դա ո՞ր սերնդից է հաշվարկվում այդ 400-ը։ Արդեն ասվում է այստեղ, ասում է, եւ քանացների երկրում ապրեցին 430 տարի, այսինքն Աբրահամից սկսած, Հակոբից սկսած, մինչև վերջին այս դեպքը Մովսեսի ծնունդը 430 տարի, որովհետև այստեղ Իսրայելի մասին է խոսքը, իսկ Իսրայելը Հակոբն է։ Բնականաբար այս 430 տարին նաև ինչ որ իմաստով հետագայում Իսրայելի համար դառնում է հույսի ինչ որ մի լույս փայլ, ասենք, որովհետև միշտ նրանք հասկանում են, որ այդ 430 տարին, նույնիսկ եթե 430 տարին 800 տարի է, ի վերջո ավարտվելու է եւ Տերը գալու է այցելության ժողովրդին։ Վաղճանաբանական շատ յուրահատուկ ենթատեքստ կա այստեղ, որովհետև տիրոջ այցելությունը ժողովրդին սովորաբար միշտ 5 տակարանում մանավան նկարագրվում է շատ ահեղ տեսքով, որ լեռները նույնիսկ պիտի դողան, որովհետև Տերն է այցելելու իր ժողովրդին, Տերն է գալու։ Բայց մյուս կողմից, երբ մենք ընթերցում ենք Թագավորած գրքերը, Եղիա Մարգարեի կերպարը, Եղիան տիրոջ այցելությունն ինչպես է զգում, ասում է, փոթորիկ եղավ, կայծակ եղավ, բայց Տերը նրանցից ոչ մեկի մեջ էլ չէր, եւ հանկարծ մեղմ զեփյուր փչեց, եւ Եղիան զգաց տիրոջ ներկայությունը։ Ուրեմն ի վերջո այս այցելությունը լինի ահեղ դատաստանի տեսքով, թե լինի պարզապես փրկության տեսքով, հաճելի զեփյուրի տեսքով, 430 տարին պարզապես այն սպասելու ժամանակաշրջանն է, ինչպես որ հայերեն են ասում այդ այցելության օրվան սպասելու ժամանակաշրջանն է, որի ավարտին Տերը այցելելու է ժողովրդին։ Ընդհանրապես այս կոնտեքստը փրկության ազատագրման մանավանդ 20-րդ դարում, երբ ամբողջ աշխարհը գաղութարարության, կոլոնիալիզմի, ապարտեիդի, ռասիզմի դեմ պայքարի մեջ էր, ծնուն տվեց մի շատ հետաքրքիր կրոնական ուղղության, որ հետագայում իհարկե ընկավ չափազանցությունների եւ ծայրահեղությունների մեջ, ազատագրման աստվածաբանության, երբ ուղղակիորեն Ելից գրքի եւ Հինգտակարանյան այսպիսի դրվագները սկսեցին ուղիղ համեմատության մեջ դրվել քաղաքականության հետ, սոցիալական անարդարության, հասարակական կարգերի, բայց բնականաբար այդ ամբողջ ընթացքում մոռացվեց մի շատ էական բան, որ Տերը նախ եւ առաջ հոգեվոր իմաստով ազատագրեց Իսրայելին, որպեսզի Իսրայելն ինքը իր ձեռքով կարողանա ֆիզիկապես ազատագրվել եգիպտացիներից։ Սա շատ էական է, մենք երբեմն այսքան դաշոփոթվեց Բարաբայի բերելիք ազատության հետ։ Մասամբ այո, այո, որովհետև մենք կարծում ենք, որ եկեղեցին այսօր էլ կարող է ուղղակիորեն միջամտել քաղաքական դեպքերին, անարդարություններին եւ այն, ինչը ճիշտ է բնականաբար։ Բայց մենք այստեղ շատ հաճախ գայթակղության մեջ ենք ընկնում, վտանգի մեջ։ Բայց չէ՞ որ դա ավելի արդյունավետ կլինի, եթե փոխվի մարդկանց ներքին հոգևոր բարոյական կողմը։ Եվ հենց այստեղ Աստված ինչու է իսրայելացների համար հավիտենական կարգ սահմանում, որպեսզի իսրայելացիները սերնդե սերունդ այդ բարոյական հոգևոր նորմը փոխանցեն իրենց սերունդներին, եւ նրանք մշտապես պատրաստ լինեն վտանգի պահին գերության մեջ գերությունից ազատության անցնելու, ստրկությունից փրկության անցնելու։ Սա շատ էական եւ կարեւոր կողմ է, եւ դրա համար է, որ Ելից գիրքը բարոյական եւ աստվածաբանական իմաստով եկեղեցու հայրերը հենց առաջին դարերից անվանել են 5 տակարանի ավետարան։ Նաև այդ անկուն մնալու գիշերը, որ սերնդե սերունդ նշվում է, նրանք այսօր էլ այդ օրը անկուն են մնում, հետաքրքիր է։ Այսօր էլ բնականաբար եւ մենք եւ իսրայելացիները անկուն են մնում, որովհետեւ կատարվում է ընդհանրապես հսկում, ինչպես որ քրիստոնեական եկեղեցում, այնպեսին էլ իսրայելացների մոտ կատարվում են աղոթքներ, անկուն մնալու գիշերն է կատարվում, մեծ մասը սովորաբար կատարում է ըստ իր տեղավայրային առանձնահատկությունների, բայց սովորաբար հրեաները ունեն այս զատկվա գիշերը, պասեքը գիշերը անկուն մնալու եւ այդ ընթացքում իրենց աղոթքների մեջ տիրոջ փրկության օրը, տիրոջ այցելության օրը հիշատակելու սովորությունը։ Տերը Մովսեսին եւ Ահարոնին ասաց. Սա է զատկի կարգը, ոչ մի օտարական չպիտի ուտի դրանից, որևէ մեկը իր ծառային, և փողով գնված ստրուկին թող թլպատի և թլպատվելուց հետո միայն թողնա ուտի դրանից, պանդուխտն ու վարսկանը թող չուտեն դրանից, եթե մի օտարական մոտենա ձեզ
Եվ ուզենա կատարել տիրոջ զատիկը, դու պետք է թլպատես նրա բոլոր ալուզավակներին, եւ դրանից հետո միայն նա կարող է մոտենալ կատարելու զատիկը։ Նա կհամարվի երկրի տեղաբնակ, ոչ մի անթլպատ դրանից չպետք է լինի։ Թլպատություն ընդունելով այդ այլազգիներ, այլակրոնները դառնում էին իրենց Այսինքն բոլոր այն մարդիկ, ովքեր չեն ընդունում տիրոջ ուխտը, ովքեր չեն ընդունում տիրոջ հետ ուխտ կապելու պատրաստակամությունը, նրանք չպետք է ճաշակեն զատկից, որտեվ Զատիկը սովորաբար միայն այն մարդկանց համար է, ովքեր ընդունում են տիրոջ ուխտը։ Եվ շատ մի կարևոր դիտարկում եւս Պողոս Առաքյալը հիմնականում իր աստվածաբանական հայացքները հենում էր այս պատգամի վրա, որ նույնիսկ օտարականները, նույնիսկ ստրուկները կարող էին մասնակից դնել տիրոջ զատկին, որովհետեւ եթե նրանք ընդունում էին տիրոջ ուխտին մասնակցելու պատրաստակամությունը, արդեն հաշվի չէր առնում, նրանք հրեայն թե հրեա չեն։ Ավելին, նրանք դիտվում էին արդեն հրեա։ Դիտվում էին հրեա, ոչ թե հրեա, դիտվում էին Աբրահամի զավակ, խոստման զավակ։ Եվ բնականաբար նրանք էլ կարող էին մասնակցել զատկին, տիրոջ պասեկին։ Եվ այստեղ շատ էական է, որ Աստված չի ասում, թե հրեա չեն, թող չմասնակցեն, ոչ։ Ոչ մի օտարական, այսինքն ոչ մի մարդ, որ չի ընդունում տիրոջ զատիկը, տիրոջ ուխտը, նա չպիտի մասնակցի ընդհանրապես զատկվա արարողությանը։ Այսինքն հրեան դա ազգություն է, առաջին հերթին հավաքի։ Եկեք այս հարցի քննարկման մեջ չմտնենք, որովհետև այդ շատ լայն եւ շատ մեկնաբանությունների առիթ տվող հարց է։ Որոշ հրեաներ ասում են, որ հրեան զուտ էթնիկ միավոր է, որոշ հրեաներ ասում են, հրեան կրոնական միավոր է։ Գիտեք, թողնենք հրեաներին իրենք թող ասեն, թե իրենք քրիստոնեական իմաստով Իսրայելի զավակ, Աբրահամի զավակ կարող է համարվել, արդեն Պողոս Առաքյալը հստակ սահմանում է։ Յուրաքանչյուր մարդ, ով ընդունում է Աբրահամից մինչև Հիսուս Քրիստոս ձգվող ուխտը, մնացած բոլոր հարցերը քաղաքական մշակութային քննարկման հարցեր են։ Շատ լավ, այստեղ ընդհատենք մեր զրույցը եւ անդրադառնանք ձեզ ուղված հարցերին։ Ունկնդիրը հարցնում է. Ձեր նախորդ հաղորդման ժամանակ ասվեց, որ մարդը երբեմն ինքն է առիթ տալիս, որ իրեն նախանձեն, որը հիմա վարակի նման տարածվում է։ Խնդրում եմ մեկնաբանեք սրա պատճառները, եւ արդյոք նախանձ մարդը կարող է երկնքի արքայություն մտնել։ Ոչ, նախանձ մարդը չի կարող մտնել, որովհետեւ նախանձը համարվում է 7 մահացու մեղքերից մեկը, եւ բնականաբար մահացու մեղքով եւ այդ մեղքից չապաշխարող մարդը չի կարող արծու արքայություն մտնել, սա պարզտրամաբանություն է։ Բայց մյուս թե ինչ պատճառներ կան, ես շատ կարող եմ ընդհանրական գծերի մեջ դա ասել, բայց եթե մարդուն նախանձում են, մարդ նախ եւ առաջ ինքը պետք է ընդառաջ գնա իրեն նախանձողին եւ փորձի հասկանալ, թե այդ նախանձի մեջ որն է կառուցողական առողջ քննադատությունը եւ որն է պարզապես կույր նախանձը, շատ կարեւոր քայլ է, եւ սովորաբար միայն այն մարդիկ կարող են այդ գիտակցումով այդ քայլն անել, ովքեր ունեն իրենք իրենց ճանաչելու քաջությունը։ Ինչու եկեղեցին պսակադրության օրնությունը տալուց առաջ պսակվողներից չի պահանջում մկրտության վկայականները։ Ես կարծում եմ հարց տվողը յուրիմացության մեջ է։ Եկեղեցուն պարտադիր օրենք է մկրտության վկայականներ պահանջելը անձնագրի եւ ծննդյան վկայականների պատճենների հետ։ Հրեաները ինչպես էին իրենց Անդրանիկ որդիներին Աստծուն նվիրաբերում։ Միջև այսօր են նրանք նվիրաբերում են իրենց Անդրանիկ որդիներին Աստծուն, որովհետեւ տեղի ունենում օրենքի ընթերցման կարգ, բար միցպա այդպես են անվանում, այսինքն Անդրանիկ զավակը դառնում է Աստծո օրենքի ընթերցման զավակ։ 13 տարեկանում նա արդեն կարող է ընթերցել օրենքը, մեկնել օրենքը, հաղորդակից դառնալ դրանով Աստծո պատգամին, Աստծո հայտնությանը։ Բայց նրանց մոտ այսօր քահանայության կարգ այլևս չկա։ Քահանայության կարգ չկա, որովհետև տաճար չկա։ Եթե տաճար լինի, բնականաբար կվերականգնվի քահանայության կարգը, բայց Անդրանիկ որդիներին նվիրաբերելու կարգ միջև այսօր կա, որ հատուկ շատ մեծ շուկով կատարվող, չասենք դիսակարգ է, բայց դիսակարգի նման մի բան է, եւ սինագոգում 13 տարեկան լրացած արու Անդրանիկ որդին ընթերցում է օրենքը եւ մեկնաբանում այն։ Տեր Հիսուսի պարագային էլ մենք իրենք չէ, տաճար տարվեց եւ 13 տարեկան հասակում օրենսգետների հետ քննարկում էր օրենքը։ Հայրաքելական եկեղեցու հետևորդներն այժմ պահում են 7 օրը սուրբ պահելու օրենքը, եւ եթե այո, ապա որն է այն կիրակին, թե շաբաթը։ Մենք պահում ենք բնականաբար կիրակին, որ համարվում է մեզ համար շաբաթվա առաջին օրը, միաշաբաթ գրապար, այսինքն շաբաթվա առաջին օրը, երբ շաբաթվա գլուխը սկիզբը ազդարարվեց Հիսուս Քրիստոսի հարությամբ եւ Հիսուս Քրիստոսի հարության ավետիսով։
Հոգևոր զրույցների եթերում հյուրընկալել էին հոգեշնոր Տեր Շահե Վարդապետ Անանյանին և այսօրվա մեր զրույցի թեման էր տիրոջ զատիկը։ Աստված օգնական այսօր։ Աստված պահապան։ Հոգևոր զրույցներ հաղորդաշարի հերթական հաղորդումը վարեց Արաքս Պողոսյանը.